ես փողոցային աղջիկան ուզենամ տանեն մեր փողոցայինը ցեղը տա Գողության ու այն մի հատ էլ ուրիշ բանկա բառը չեմ հիշում 40 օրա Այնից ամեն ինչ սпасելի է Երեխուն փախստել եմ հարևանի տուն Այդպես բան չկա այդ երեխուն ունի որ կփտի երեխան կմեռնի Հենա ձեր աղջիկն եկավ թատրոն տվեց գնաց հիմի դուք եք հեքիաթ պատմում ձեր տղալ ձեր թորնիկի նկատմամբ կատարած սրփապղծություն անառակաբարո գործողություն Քանի տարեկան է Մարիամը 11 տարեկան է Դուք էլ եք գնում Ես էլ եմ գնում Կիսաբաց լուսամուտներ, այսօր, 11:45-ին, PanArmenian TV-ի եթերում։